Սողանքի վայրում են այն նախարարը, Լոռու մարզպետը, Հարավ Կովկասյան երկաթուղիներ փակ բաժնետիրական ընկերության գլխավոր տնօրենն ու այլ կառույցների ղեկավարներ։ Նախարար Դավիթ Տոնոյանը համապատասխան մասնագետների ուղեկցությամբ բարձրացավ Սողանքի գոտի և մոտ երկու ժամ ուսումնասիրություններից հետո հանձնարարեց առաջին հերթին դադարեցնել տարածքում առկա ջրի հոսքը և իրականացնել ջրահեռացում։ Նախարարի բնորոշմամբ Սողանքի ռիսկը նվազեցվել է, բայց վտանգն առկա է։ Սողանքային մարմինը պարզ է մեր համար արդեն, մնացած աշխատանքները արդեն կկազմակերպվի։ Կար ջրի մատակարարման խողովակ, որը որ ջուր էր թողնում, Սողանքի նպաստող երևույթներից մեկն էր, եկիրակի օրվանից կասեցվել է ջրի հոսքը։ Հիմա արդեն այսպես ասած ետ ջրահեռացման աշխատանքներն են կատարվում։ Սողանքային մարմինն ընդգրկում է շուրջ 2 հեկտար մակերես, նախարարը տեղում զրուցեց նաև Սողանքի գոտում 1-2 տնտեսությունների բնակիչների հետ վերջիններից խոսքով այս հատվածում սողանքային խոշոր երևույթներ գրանցվել են 1954 և 1986 թվականներին։ Ընդդեմ ջուրը որ գալիս է, մենք բան ենք արել, առու ենք հանել, առու, այդ առվով է ջուրը բերում ենք ընդդիդրը, առավոտ են սառը վախտը, այդ ջրից վերցնեմ, կժերը լցնեմ, որ մենք օգտագործենք։ Ու այդ ջուրը կորավ։ Այնտեղ տեսանք ուղջումը, սերային ասեն կանանչ խոտը, որ ֆորսերը գնմեն արածը, այնտեղ ուռածա, ասավ հնարավոր չի, ասի ուռած, արի գնանք տես, եկավ ստեղ թե իսկականից բցրացել ասա, չած պանել էլի թեքվիլ։ Իսկ այն վերևի տակը ես չեմ տեսել իրանքեն ասա։ Նախարարը տեղում ուսումնասիրություններից հետո համապատասխան գերատեսչությունների մասնագետների հետ Թումանյանում անցկացրեց նաև խորհրդակցություն, որտեղ մասնագետները հանդես եկան համապատասխան առաջարկներով, ստացան հանձնարարականներ հետագա աշխատանքների վերաբերյալ։ Մերիկ Օդոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։